Ուշադրություն, որոնվում է Լոռու մարզի դարպաս գյուղի բնակչուհի Հասմիկան Ուշավանի Պետրոսյանը, ծնված 1953 թվականին։ Սույն թվականի մայիսի 23-ին տնից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Վերջին անգամ նրան տեսել են Ախտալա քաղաքում։ Հագին եղել է սև կիսաշրջազգեստ եւ մոխրագույն ժակետ, որովից է տեղեկություն ունեցողներին խնդրվում է դիմել մոտակա ոստիկանության բաժին կամ զանգահարել 058 71 41 21 077 92 88 06 093 36 02 25 հեռախոսահամարներով։